Առաջին եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղավեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը հրաժարական է տվել Facebook-յան էջում, նա հայտարարել է, թե այսօր աշխարում ձևավորված աշխարհակահաղական անկայուն վիճակը, տարածաշրջանային իրադարձություններն ու կանխատեսվող զարգացումները, Արցախում եւ դրա շուրջ տեղի ունեցող երևույթները արցախյան ներքաղաքական ու ներհասարակական մթնոլորտն ուղղակիորեն հուշում են, որ առկա է մոտեցումների ու քայլերի փոփոխության ճկունություն դրսևորելու անհրաժեշտություն։ Նշվածին հասնելու համար Արցախում անհրաժեշտ է հիմնական դերակատարների փոփոխություն, սկսած իրենից։ Հարությունյանը վաղը Արցախի ժողովրդին ու ազգային ժողովին է ներկայացնելու հրաժարականի դիմումը։ Հարությունյանը նաև հրամանագրով ազատել է պետնախարար Գուրգեն Ներսիսյանին եւ այդ պաշտոնում նշանակել անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանին, որին տրվել են լայն լիազորություններ։ Ադրբեջանը ռուսական խաղապահ զորախմբի ներկայությամբ շարունակում է Լեռնային Ղարաբաղի հայությանը սովամահության միջոցով ցեղասպանության ենթարկելու քաղաքականությունը, կառավարության նիստում հայտարարել է վարչապետը։ Սյունիքի մարզի Կորնիձորի հատվածում Լաչինի միջանցքի մոտակայքում Լեռնային Ղարաբաղ մուտքին առավորության սպասող հումանիտար բեռներով 22 բեռնատարներին 3 ավելացան եւս 10-ը։ Փարիզի քաղաքապետի գլխավորած պատվիրակությունը Ֆրանսիայի մի շարք ռեգիոնների կողմից ուղարկված հումանիտար այդ շարասյունը ուղեկցեց մինչև Կորնիձոր։ Այսուհանդերձ ոչ այս, ոչ հուլիսի 26-ից նույն հատվածում կայանած հումանիտար ավտոշարասյանը հնարավորություն չի տրվել մուտ գործել Լեռնային Ղարաբաղ։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի ներկայությամբ շարունակում է Լեռնային Ղարաբաղի հայությանը սովահարության միջոցով ցեղասպանության ենթարկելու քաղաքականությունը։ Այդ քաղաքականության հիմնական նպատակն է Լեռնային Ղարաբաղի տարածքը ազատել հայերից։ Ինչպես նախկինում ասել եմ, այս հրեշավոր ծրագրի զարգացման սցենարներից մեկը հետևյալն է. Ադրբեջանը պլանավորում է հումանիտար ճգնաժամի ամենասուր հատվածում կամ գուցե ավելի սուր հատվածում միակողմանիորեն բացել Լաչինի միջանցքը, այսինքն Լեռնային Ղարաբաղից թույլատրել մարդկանց ելքը եւ թույլ չտալ վերադարձը։ Ցեղասպանության եւ հայրենազրկման այս քաղաքականությունը տեղի է ունենում 21-րդ դարում միջազգային հանրության աչքի առաջ։ Այսուհանդերձ, ինչպես եւ նախկինում ասել եմ, ստեղծված իրավիճակի ելքը տեսնում եմ միջազգային մեխանիզմի շրջանակներում Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջոցով։ Հարկ եմ համարում ընդգծել, որ միջազգային մեխանիզմը տվյալ իրավիճակում կենսականորեն անհրաժեշտ է, հակառակ դեպքում, ինչպես համոզվել ենք, Բաքուն բոլոր հնարավոր միջոցներով վիճեցնում է երկխոսության հնարավորությունը։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի վրա միջազգային ուշադրություն կենտրոնացնելուն ուղված ջանքերը պետք է շարունակել։ Ըստ վարչապետի Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմը տվյալ իրավիճակում կենսականորեն անհրաժեշտ է։ Այդ ուշադրության առանցքում պետք է լինեն արդարադատության միջազգային դատարանի սույն թվականի փետրվարի 22-ի եւ հուլիսի 6-ի որոշումները։ Այդ որոշումներով դատարանն Ադրբեջանին պարտավորեցրել է ձեռնարկել իրեն հասու բոլոր միջոցները, երաշխավորելու Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Ուշադրությունը հրավիրում դատարանի այս ձևակերպման վրա՝ երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Դատարանը շեշտել է, որ իր որոշումը պարտադիր իրավական ուժ է առաջացնում Ադրբեջանի համար։ Այս որոշման բացահայտ արհամարում Ադրբեջանի կողմից այդ երկրի հայրենազրկման քաղաքականության բացահայտ դրսևորում է, որովհետև նման քաղաքականություն իրականացնողների գործելակերպի առանձնահատկությունը իրավական ուժ ունեցող որոշումների արհամարումն է։ Եվ մենք պետք է անհոգնել, առաջ մղենք Լաչինի միջանց եւ Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն գործ ուղելու գաղափարը,
որովհետև հատկապես հիմա դա բացարձակ անհրաժեշտություն է։ Իհարկե բոլոր առումներով առաջնահերթություն եւ առաջնային խնդիրը մնում է Լեռնային Ղարաբաղ հրատապ ռոպե առաջ հումանիտար բեռների հասցեագրումը եւ նրանց մուտքի հնարավորության ապահովումը։ Հայաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Աննի Բադալյանը Մարիա Զախարովային խորհուրդ է տվել Լաչինի միջանցքի արգելափակման կանխման կամ արգելափակումից հետո դրա բացման ուղղությամբ ռուսական խաղապահների գործողությունների բացակայության պայմաններում զերծ մնալ իրավիճակի հանգամանքների աճպարարությունից և դրանով իսկ իրավիճակի էլ ավելի բարդացումից։ Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոկը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը ներառված է Եվրամիության արտգործնախարարների ոչ պաշտոնական հանդիպման օրակարգում, որն ընթանում է Իսպանիայի Տոլեդո քաղաքում։ Բերբոկը նշել է, թե իր ֆրանսիացի գործընկեր Կատրին Կոլոնայի հետ ներառել են նաև Լեռնային Ղարաբաղի հարցը։ Մարդկանց վիճակն այնտեղ աղետալի է, մենք դիմում ենք Ադրբեջանի և Ռուսաստանին, հրատապ կոչով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է վերջապես ստանա այն, ինչը նրան պետք է ապրելու համար։ Լաչինի միջանցքը պետք է ազատ լինի մարդասիրական օգնության տեղափոխման համար, ընդգծել է Բերբոկը։ Նա նաև հայտնել է, որ արդեն մի քանի օր է, ինչ կարծիքներ է փոխանակում ամերիկացի գործընկերների հետ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին մարդասիրական օգնություն հասցնելը երաշխավորելու համար։ Արցախից հերքել են ադրբեջանական կեղծիքը, նշել թե Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները օգոստոսի 31-ին ժամը 10:55-ի սահմանում ամրաշինական աշխատանքներ են կատարել Շուշիի շրջանում, հերթական ապատեղեկատվությունն է։ Ռուս խաղապահների բեռնատարները փորձել են տեղաշարժվել Աղդամի ուղությամբ, սակայն տեղի բնակիչները թույլ չեն տվել։ Ասկերանի շրջանի բնակիչները Երևանից ոստիկանության անցակետի մոտ փակել են Ասկերան-Աղդամ ճանապարհը։ Ադրբեջանական կողմի Կարմիր մահիկի միջոցով ուղարկված բեռի մուտքը թույլ չտալու համար։ Բնակիչները վրաններ են տեղադրել եւ հերթապահություն սահմանել։ Աղդամից Ստեփանակերտ գնացող ճանապարհին Կարմիր մահիկի աշխատակիցների եւ արցախցիների միջև ռուսական խաղապահները փշալարեր եւ բետոնապատնեշներ են տեղադրել։ Արցախում ռուս խաղապահների նոր հրամանատար է նշանակվել գեներալ-մայոր Կիրիլ Կուլակովը։ Նա 54 տարեկան է, 2017 թվականից Կազանի բարձրագույն ռազմական հրամանատարական դպրոցի հրամանատարն էր։ Արցախում ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարն այս տարվա ապրիլից գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովն էր։ Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանը հարցազրույց է տվել Moscow Times պարբերականին, նշել թե Արցախը պատրաստ է քննարկել բարդ եւ ցավոտ հարցերի ամբողջ շրջանակը, պայմանով որ բանակցությունների ընթացքն ու արդյունքը չպետք է կանխորոշված լինեն։ Ըստ նախարարի, հաշվի առնելով որ Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի թե անհատական թե հավաքական իրավունքների բազմաթիվ խախտումներ են տեղի ունենում, պետք է հստակ միջազգային երաշխիքներ սահմանվեն Արցախի ժողովրդի իրավունքների, այդ թվում ինքնորոշման իրավունքի իրացման համար։ Եվրախորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անվտանգության և պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահ Նատալի Լուազոն անդրադարձել է Արցախում ահագնացող հումանիտար ճգնաժամին։ Նա Թվիտերում գրել է. Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ է, ժամանակն է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Կանադայի Սենատի անդամ նախկին խոսնակ Լեո Հոսակոսն ընդգծել է, թե ավելի քան 120 000 էթնիկ հայ անելանելի վիճակում է հայտնվել Ադրբեջանի բռնապետ Իլհամ Ալիևի պատճառով, մինչդեռ արևմուտքը ոչինչ չի անում և աչքով է անում նրան, ամոթ է գրել է Լեո Հոսակոսը։ Գերմանիայի Բունդեստագի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Միխայել Ռոտն արձանագրել է, թե Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետի և էթնիկ զտման իրական վտանգ կա։ Ադրբեջանն այսպիսով վտանգում է Հայաստան-Ադրբեջան փխրուն խաղաղության գործընթացը և անվտանգությունը Հարավային Կովկասում։ Ըստ Ռոթի, Եվրամիությունն ու Գերմանիան չպետք է լռեն։ Մեզ անհրաժեշտ է Եվրոպայի խորհրդի փաստահավաք առաքելություն Լեռնային Ղարաբաղում։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը պետք է ուժեղացվի և տարածվի նաև Ադրբեջանի պետական տարածքի վրա, գրել է Ռոթը։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերն Ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայության հետ զրույցում պատասխանել է Իլհամ Ալիևի կողմից հնչող մեղադրանքներին, նշել թե առաքելությունն աշխատում է թափանցիկ։ Ըստ Ռիտերի, առաքելության նպատակներից մեկն Ադրբեջանի հետ անմիջական կապ հաստատելն ու Բաքվում կապի գրասենյակի բացումն է։ Նման առաջարկներ Բաքվին արվել են։
Կարմիր խաչի ներկայացուցիչները մի քանի անգամ այցելել են Վագիֆ Խաչատրյանին։ Երևանյան պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավարի խոսքով վերջին այցը տեղի ունեցել օգոստոսի 14-ին։ Հիշեցնենք, Արցախի քաղաքացի Վագիֆ Խաչատրյանին ադրբեջանցիները առևանգել էին Լաչինի միջանցքի Ապորինի անցակետից։ Խաչատրյանը Կարմիր խաչի ուղեկցությամբ Արցախից մեկնում էր Հայաստան բուժման։ Հայաստանի կառավարությունը հավանություն է տվել Հայաստանում Եվրոպական Միության առաքելության կարգավիճակի մասին համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Նախաքնության ավարտ է հայտարարվել Ազատ Գյուղի զինվորների կացարանում հունվարի 19-ին բռնկած 15 զինվորի կյանք խլած հրդեհի գործով։ Ըստ նախաքննական մարմնի, սպան բենզինը լցրել է վարարանը, կրակը անսպասելի թեժացել է, ինչի հետևանքով տեղի ունեցել ողբերգությունը։ Հակակոռուպցիոն դատարանը մերժել է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի գույքը արգելադրելու մասին քննիչի միջնորդությունը։ Հիշեցնենք, ՀՀԿ փոխնախագահը ձերբակալվել է հունիսի 15-ին, իսկ հունիսի 16-ին 2 ամսով կալանավորվել։ Օգոստոսի 15-ին հայտնի դարձավ, որ նա ևս 2 ամիս կմնա կալանքի տակ։ Այս տարվա առաջին կիսամյակում ընտանեկան բռնության վերաբերյալ դեպքերով 146 անձի վերաբերյալ 140 քրեական վարույթ է ուղարկվել դատարան։ Քնչական կոմիտեն այդ ընթացքում քննել է ընտանեկան բռնության վերաբերյալ 1051 քրեական վարույթ, դրանցից 140-ն ավարտվել է մեղադրական եզրակացությամբ։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել Առաջին հրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Բաքվում Ֆրանսիայի դեսպան Անբուայոնին հրավիրել են Ադրբեջանի արտաքին գործերի նախարարություն։ Բաքուն սադրանք է որակում առանց իր հետ համաձայնեցնելու Լեռնային Ղարաբաղ բեռներ ուղարկելու փորձը։ Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը հայտնում է Ֆրանսիայի դեսպանին բողոքի նոտա է փոխանցվել։ Ադրբեջանը դիվանագետների հետ արել աղդամ ցույց տալու սահմանին կանգնած բեռնատարները։ Ադրբեջանի նախագահ Ալիևի օգնական Հիկմետ Հաջիևն էլ սպառնացել է աղդամի ճանապարհը չբացելու դեպքում քրեական պատասխանատվություն կիրառել։ Ըստ Հաջիևի, աղդամի ճանապարհի օգտագործումից հրաժարումը Բաքուն դիտարկում է որպես ռասիզմ ու խտրականություն։ Մոսկվայում այսօր կայանալու է Ռուսաստանի և Թուրքիայի արտգործնախարարների հանդիպումը։ Լավրովն ու Ֆիդանը քննարկելու են Հարավային Կովկասում գործակցության խորացման խնդիրները, այդ թվում Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների վերսկսումը, տրանսպորտային կապերի և կոմունիկացիաների ապաշրջափակումը, տարածաշրջանի հետ կոնֆլիկտային վերակառուցումը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը ժամանել է Թուրքիա։ Նա մասնակցելու է մի շարք միջոցառումների նվիրված Թուրքիայի զինված ուժերին և հաղթանակի օրվան։ Վրաստանի կառավարությունը մերժել է նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի մոտ 1 տասնյակ այցելություն։ Մասնավորապես մերժել են Ուկրաինա, Շվեյցարիա, Լեհաստան, Բելգիա, Դանիա, Միացյալ Էմիրություններ, Բուլղարիա, Իսրայել այցերը։ Նշել, թե արտաքին հարաբերություններում լիազորություններն իրականացվում են միայն կառավարության համաձայնությամբ։ Վրաստանի կառավարության և նախագահի հարաբերությունները վաղուց սրված են։ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուոլեսը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Վարչապետ Ռիշի Սունակն ընդունել է հրաժարականը։ Բեն Ուոլեսի պաշտոնավարման 4 տարիների ընթացքում Բրիտանիան ակտիվորեն աջակցել է Ուկրաինային, տրամադրելով նաև ժամանակակից սպառազինություններ։ Ակնկալվում է, որ Բրիտանիայի պաշտպանության նոր նախարարի անունը հայտնի կդառնա այսօր։ Սպիտակտան խոսնակ Քարին Ժան-Պիերն ասել է, թե Կրեմլը սովորություն ունի սպանել իր ընդդիմախոսներին։ Նրա խոսքով Կրեմլը պատասխանատու է Վագներ խմբավորման հիմնադիր Եվգենի Պրիգոժինի մահվան համար։ Ըստ խոսնակի, միանգամայն պարզ է, թե ինչ է տեղի ունեցել։ Միացյալ Նահանգների վարչակազմը մտադիր է նոր պատժամիջոցներ սահմանել Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի դեմ։ Սպիտակտան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քրբիի խոսքով Մոսկվան և Փոյանյանը մեծացնում են ռազմատեխնիկական համագործակցությունը։ Չինաստանի իշխանությունները հրապարակել են 2023 թվականի նոր աշխարհագրական քարտեզները, որոնց վրա Ամուրի մեծ
Ուսուրի կղզին որպես իրենց տարածք են նշել։ Չինաստանը և Ռուսաստանը վիճարկում են այս տարածքի պատկանելիությունը 1964 թվականից։ 2008-ին Մոսկվան և Պեկինը համաձայնագիր կնքեցին, որով կղզին բաժանվեց երկու երկրների միջև։ Նոր պաշտոնական քարտեզի վրա Չինաստանն ամբողջ կղզին նշել է որպես չինական տարածքի ամենաարևելյան կետ։ Կողոպտիչները Կալիֆոռնիայի Փասադենա քաղաքի ոսկուխանութից $500,000 ապրանք են տարել։ Խանութի սեփականատեր Սամվել Բաբիկյանը հայտնել է, թե իր նկատմամբ արցունքաբեր գազ են կիրառել։ Գործով դեռ ձերբակալվածներ չկան։ Միացյալ Նահանգները հայտարարել է Ուկրաինային $250,000,000 լրացուցիչ ռազմական օգնության նոր փաթեթի մասին, որը ներառում է զինամթերք, սարքավորումներ և պահեստամասեր, ինչպես նաև անձնակազմի վերապատրաստում։ Պատերազմի սկզբից առ այսօր Ուկրաինան Վաշինգտոնից ստացել է ավելի քան $43 միլիարդ օգնություն։ Պատերազմի ավարտը և Ռուսաստանի հետ երկխոսությունը հնարավոր են հայտարարել է Ուկրաինայի նախագահը Վլադիմիր Զելենսկին, նշել է դրանց համար անդրաժեշտ պայմանը. Մոսկվան պետք է հարգի Կիևի իրավունքները և ռուսական ուժերը ամբողջությամբ պետք է լքեն Ուկրաինայի տարածքը։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը կարծում է, որ ներկայում Կիևը պատրաստ չէ Ռուսաստանի հետ խաղաղ բանակցությունների։ Երկրների միջև ռազմական հակամարտության կարգավորման շուրջ նա նշել է, որ բանակցությունները հնարավոր կլինեն, երբ Ռուսաստանն առաջնագծում զգալի տակտիկական պարտություն կրի։ Ուկրաինայի ռազմական ավիացիայի երկու ուղղաթիռ է կործանվել Դոնեցկի մարզի Բախմուտի ուղությամբ, զոհվել է 6 օդաչու։ Ավիաղետը տեղի ունեցել մարտական առաջադրանքի ժամանակ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 263,000 ռուս զինվորի։ Եվ վերջում մարզական լուր բասկամարտի Եվրոպայի և աշխարի բազմակի չեմպիոն զինհաշման դամփող գնդապետ Սարգիս Ստեփանյանը Ղազախստանի Ալմատի քաղաքում պարա բասկամարտի աշխարի առաջնությունում ոսկե մեդալ է նվաճել։ Նա հանդես է եկել 80 կիլոգրամ քաշայինների կարգում և ձախ ձեռքով հաղթանակ է տարել վրացի մարզիկի And the winner already goes to Sagis Stefanian. Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100,000-ավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։